Արիերեկո հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Արդեն երրորդ օրն է, ինչ շարունակվում է Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների մուտքը։ Հայաստանի Հանրապետությունը այժմ միանան կառավարության մամուլի սրահ, որտեղից վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը կներկայացնի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին կառավարության հումանիտար կենտրոնի կողմից ցուցաբերվող աջակցության աշխատանքների ընթացքը։ Շարունակում ենք մեր աշխատանքը, որտեղ շուրջօրյա ռեժիմով իրականացվում են կարևոր գործողություններ հումանիտար ճգնաժամում հարցերի լուծման համար։ Ես ցանկանում եմ այս պահին ձեզ հաղորդել նոր տվյալներ, որոնք իմ տրամադրության տակ կան, և այսպես ժամը 18-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղից Հայաստան են տեղափոխվել 53,629 անձ և 10,985 տրանսպորտային միջոց։ Հաշվառում իրականացվել է 35,491 անձի։ Ես ներկայացնեմ ընթացքը, որ մեր Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված հայերը հատում են Հակարի կամուրջը և այնուհետև տեղի ունենում նախ որոշակի զնման գործընթաց, որից հետո տեղի է ունենում արդեն հաշվառումը։ Հաշվառում իրականացվում է Գորիսի կենտրոնում, ինչպես նաև Վայքում։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ այն բոլոր քաղաքացիները, ովքեր հաշվառման գործընթացը բաց են թողնում, հետագայում այդ գործընթացը կարող են լրացնել արդեն իրենց տեղակայման վայրերում։ Հարգելի հայրենակիցներ, նաև ներկայացնեմ, թե ինչպիսին է վիճակագրությունը բուժառուների հետ կապված, և այսպես 311 տեղափոխված անձ ունեինք մենք մեր նախորդ միացման ընթացքում, արդեն ժամը 19-ի դրությամբ ևս 38 բուժառու տեղափոխվել է օդային ճանապարհով, ընդհանուր թիվը օդային և ցամաքային ճանապարհով տեղափոխվածների կազմում է 349։ Այս պայդրությամբ դուրս գրված բուժառուներ չունենք։ Նաև փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գրասենյակից, ով համակարգում է հումանիտար կենտրոնի աշխատանքները, մեզ փոխանցել են, որ տեղափոխվել է 129 աճյուն ընդհանուր թվով։ Ես նաև տեղեկացնեմ, որ 80-03 համարը առողջապահության նախարարության թեժ գծի համարն է, որտեղ կարող եք ձեզ համար կարևոր տեղեկություններ իմանալ։ Ես նշեմ, որ մեր բուժառուները հետագա ստացիոնար բուժումը ստանում են ինչպես Գորիսի հիվանդանոցում, այնպես էլ Հանրապետության տարբեր հիվանդանոցում, իսկ վերջին դեպքերի հետ կապված նաև այրվածքաբանական կենտրոնում։ Հարգելի հայրենակիցներ, ընդհանուր առմամբ գործընթացը մաքսիմալ համակարգված է գնում, բայց պետք է հաշվի առնել, որ այս օրերին ներհոսքը բավականին շատ է, և ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ մեծ հերթեր են գոյացել և մեքենաների ամբողջ շարասյուների խցանման ընթացք, ինչի մասով մենք մեր հայցում ենք մեր քաղաքացիների ներողամտությունը, որովհետև պարզ է, որ այս գործընթացում համակարգումը խիստ կարևոր է, բայց եվ այնպես մենք նաև ուզում ենք շեշտել, որ անգամ այն մարդիկ, ովքեր հաշվառման գործընթացը այս պահին բաց են թողնում, հասկանալի պատճառներով 10 ամիս շուրջ թերսնված, գերհոգնածություն, երկորից ավել ճանապարհներին, մենք հորդորում ենք, որ իրենք գրանցումը իրականացվեն արդեն իսկ իրենց տեղակայման վայրերում։ Ես ներկայացնեմ, որ անխտիր բոլոր այն անձանց, որոնք Լեռնային Ղարաբաղից տեղափոխվում են, Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջարկում է այս պահին ժամանակավոր կացության վայրեր։ Այն քաղաքացիները, որոնք հրաժարվում են այդ վայրերից, միանգամից տեղափոխվում են իրենց ցանկության, այդ իրենց մատնանշած կեցության վայրերը, բայց այնուամենայնիվ մենք հետադարձ կապ պահելու ենք, որպեսզի հաջորդիվ մենք կարիքների գնահատում իրականացնենք և կարողանանք այս մարդկանց խնդիրները վերբարձրացնել և հստակ լուծում տալ։ Ես ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ իրազեկում կետեմ կայքում տեղադրված են այն կոնտակտային տվյալները, հասցեները, որոնք տեղակայված են Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, այսինքն հումանիտար կենտրոնների այն տեղակայումները, որոնք արդեն մարզերում են և տարբեր համայնքներում։ Դուք այստեղ կարող եք գտնել ձեր տեղակայված մարզի բնակավայրի կոնտակտային անձի տվյալները, որոնք 24 ժամ հասանելի կլինեն ձեզ համար։ Հիշեցնեմ, որ տվյալները տրամադրել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, և տվյալները այս հասանելի են irazekum.am կայքում։ Ամբողջապես գործընթացը համակարգված կերպով իրականացվում է Հայաստանի կառավարության կողմից։ Ես նշեմ, որ Հակարի կամուրջի հատելուց հետո Կորնիձորի մեր կայանում հայրենակիցներին դիմավորում են բժշկական օգնություն տրամադրում, հոգեբանական օգնություն տրամադրում, տրամադրվում է սնունդ, որոշակի հաշվառում իրականացվում և այնուհետև ուղեկցվում են կեցության վայրեր։ Առաջարկում եմ այս պահին դիտել մեկ ռեպորտաժ, որը կպատմի ամբողջ ընթացքի մասին։ Համեցեք։
Այստեղ արդեն միայն մերոնքական են, լայն բացված թևերով պատրաստ գրկելու, օգնելու, աջակցելու հայրենիք, տուն ու տեղ կորցրած ամբողջ կյանքը, փոքրիկ տոպրակում կապած ու Հայաստան հասած Լեռնային Ղարաբաղի հայությանը։ Գիշերը դուսենք հայկեին, սորիկա հասած։ Մարտակերտի Ավթան Դիլյանների 11 հոգանոց ընտանիքը ծանոթ բարեկամների տարբեր ավտոմեքենաներով են հասել Կորնիձոր, նորից վերամիավորվել են կարիքների առաջնային գնահատման կայանում։ Սա փաստացի առաջի կետն է, որտեղ Լեռնային Ղարաբաղից տեղը հանված մեր հայրենակիցները կանգ են առնում, ըստ անհրաժեշտության նրանց տրամադրվում է առաջին բուժօգնություն, հոգեբանական աջակցություն։ Լեռնային Ղարաբաղից Հայաստան արդեն մուտք է գործել բռնի տեղահանված ավելի քան 50,000 անձ։ Մանկական հավելյալ սննդի կարիք կա, չկա, արդյոք ունեն անձնական մեքենա կամ Հայաստանում հարազատներ, որտեղ ցանկանում են ժամանակավոր բնակվել։ Բոլոր տվյալները մանրամասն լրացվում են միգրացիայի և քաղաքացիության ծառայության բազայում։ Բոլոր նրանց, ովքեր ունեն կեցության նախապես որոշված վայր, կառավարությունն ապահովում է համապատասխան կեցավայրով։ Այդ նպատակով Գորիսի դրամատիկական թատրոնի շենքում ծավալվել է կոորդինացիոն կենտրոն։ Սյունիքի մարզով տեղափոխումները իրականացնում էին մարզպետարանի միջոցով հավաքագրված կամ մոբիլիզացված տրանսպորտային միջոցները, մենք Երևանից էլ ենք ուղարկել ավտոբուսներ, մարդիկ, ովքեր կարիք ունեն մեկնելու իրենց բարեկամների մոտ կամ ինչ-որ ուրիշ հասցեով, բայց չունեն տրանսպորտային միջոց, օգտվում են նաև այդ տրամադրվող հնարավորությունից։ Ժամանակավոր կեցության վայրերի համար այս պահին մոբիլիզացվել են մարզերում գտնվող բոլոր հյուրանոցները, հյուրատները։ Հայաստան ժամանակների առաջին խմբերին ընդունել տեղավորել են հենց Գորիսում։ Ես, ամուսինս, 4 երեխես, 1-ը կիսուրս, տեքրս։ Եղտահողից եկած բազմանդամ ընտանիքը հիմա փորձում է հանգստանալ, ուժառնել։ 9 ամիս բլոկադայից հետո նորից պատերազմ հայրենի տան կորուստ, ինչ են անելու հետո դեռ չգիտեն։ Հիմա անընդհատ սպասում են լուրերի Լեռնային Ղարաբաղում մնացած հարազատ բարեկամներից։ Չգիտենք արդեն դուրս են եկել, թե դեռ ճանապարհին են, թե այրապորտում են, հանրապես 097 հեռախոսահամարի վրա զանգ չի գնում։ Նրանք իրենց ծննդավայրը տարիներով կառուցած տունը թողնելու որոշումը ստիպված անելանելիությունից են կայացրել։ Ասկերանի Ակնաղբյուր գյուղից բռնի տեղահանվեցին 2020-ին, հեռու չգնացին, հույս կար, որ կկարողանան ծննդավայրում շարունակել ապրել։ Հիմա այլևս չեն հավատում, առաջնայինը իրենց ու երեխաների անվտանգության հարցներ։ Ով է ինձ գարանտիա տալիս, որ ես մտնեմ իմ տուն ու երեխեքս չեն մորթի։ Մի օր աղջիկ երեխես, տղա երեխես դպրոցից ինձ չի հասնի, ով է գարանտիա տալու, ռուսը ինքը գարանտիա ինձ չի տվել։ Լեռնային Ղարաբաղի տարբեր շրջաններից տեղահանված ու Հայաստանում կացության խնդիր ունեցող ընտանիքներին արդեն հատկացվել է 4,000-ից ավելի կացարան։ Հիմա կառավարությունը աշխատում է նաև աջակցության ծրագրերի վրա, որոնք ուղղվելու են բռնի տեղահանվածներին, հյուրընկալած մարդկանց։ Շատ լավ հասկանում ենք, որ տեղավորվելուց և կեցության խնդիրը լուծելն ու զուգահեռ մենք պիտի կարողանանք նաև հետագայում շատ ու շատ ծրագրեր, շատ ու շատ խնդիրներ լուծել։ Ցավոք սրտի մենք այդպիսի մի դիպուած ունեցել ենք, դա պատերազմ էր, այն ժամանակ էլ էին իրականացում ծրագրեր և հիմա արդեն այսօրվանից այդ ծրագրերը սկսել են աշխատել։ Պետական բոլոր ծրագրերը արդյունավետ իրականացնելու համար անհրաժեշտ է, որ Հայաստան հասած բոլորը գրանցվեն ու հաշվարվեն։ Այդ տվյալների վերլուծությունները կարող են միայն օգնել հասցեական աջակցության համար։ Կներեք, տեխնիկական խնդիրը ինձ հուշում են, եվս մեկ անգամ անդրադառնամ հարցերին։ Այսօր արդեն այս տաղավարում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը ներկայացրել է, որ կառավարությունը գործարկում է մեխանիզմներ,
որպեսի երկարաժամկետ կտրվածքով դիտարկեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց խնդիրները։ Եվ այժմ մեխանիզմներ են գործարկում, որպեսի ապահովեն կեցության խնդիրը, որոշակի բարենային վազագույն զամբյուղի համապատասխան գումար հատկացվի և նաև հաշվի առնելով առաջկա ձմեռային շրջանը, որոշակիորեն կոմունալ հարցերի հետ կապված խնդիրները լուծվեն։ Արդեն սա երկարաժամկետ ընթացքում, բայց նաև ուզում եմ նշել, որ առաջնային հարցը եւ առաջնային խնդիրը կարճաժամկետ մնում է կեցության հարցի ապահովումը, եւ եւս մեկ անգամ ընդգրծեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը անխտիր մեր բոլոր անձանց, որոնք բռնի տեղահանվել են Լեռնային Ղարաբաղից, առաջարկում են կեցավայր։ Նրանցից մեկ մասը օգտվում է այս հնարավորություններից, մյուսները նշում են, որ նախապես արդեն որոշակի պայմանավորվածություններ ունեն, հարազատներ, բարեկամներ, և մեկնում են իրենց մատնանշած կեցության վայրը։ Ես ներկայացնեմ սոցիալական ոլորտի որոշակի տվյալներ, նշելով, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության թեժ գիծը գործում է շուրջօրյա 1-1-4-114 համարն է, և այս պահի դրությամբ շուրջ 7300 զանգ են ստացել ամենատարբեր հարցերով։ Նաև առաջնային կարիքների հաշվառման համար գործում է համապատասխան հարթակը e-soc.am, տեսնում եք այս պահին նաև ձեր էկրաններին, որտեղ շուրջ 5000 հայտ արդեն իսկ լրացվել է։ Կամավորների հավաքագրման համար նույնպես աշխատանքներ են տարվում, արդեն 730 քաղաքացի արձագանքել է և գործում է կամավոր mlsa.am կայքը։ Նաև սոցիալական աջակցության ծառայությունների քարտեզագրում է տեղի ունեցել, և ռեսուրսների համար լրացրել են և իրենց աջակցությունն ու պատրաստակամությունը հայտնել են շուրջ 150 կազմակերպություն։ Սա եւս մեկ անգամ մատնանշում է, որ կառավարության համակարգված աշխատանքը խիստ ուղղորդված է տեղի ունենում, և այն բոլոր քաղաքացիները, բոլոր կազմակերպությունները, ովքեր այս դժվարին պահին ուզում են լինել պետության կողքին, կարող են օգտվել գործիքներից։ Ես եւս մեկ անգամ նշեմ, որ կայքերը, որով դուք սոցիալական ոլորտին կարող եք միանալ և ձեր աջակցությունը ցուցաբերել, այս պահին երևում է ձեր էկրաններին։ Ձելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ ամփոփելով այս ժամի տվյալները, նշեմ, որ Լեռնային Ղարաբաղից Հայաստան ժամանել է 53629 բռնի տեղահանված անձ եւ 10965 տրանսպորտային միջոց։ Եվս մեկ անգամ նշեմ, որ տվյալ պահի դրությամբ հաշվառում է իրականացվել 35491 անձի տվյալների ամփոփման շուրջ։ Տվյալները հավաքագրվում են, մշակվում են, որից հետո հստակ կարիքների գնահատում է տեղի ունենում, և այնուհետև արդեն հետադարձ կապով կապ կհաստատվի բոլոր անձանց հետ։ Այս պահին մենք այսքանով ամփոփում ենք մեր տվյալները, կհանդիպենք վաղը կեսօրից հետո։ Ես հիշեցնեմ, կառավարության մամուլի սրահից վարչապետի մամուլի խոսնակը ներկայացնում էր Արցախից բռնի տեղահանվածների վերաբերյալ վերջին տվյալները։ Հայաստանը ժամանել օտարերկրացի բժիշկների առաքելությունը Ֆրեզնոյում Հայաստանի պատվավոր հյուպատոս Պերճ Աբգայրյանի գլխավորությամբ։ Աբգայրյանը վստահեցրել է, որ բժիշկներն ըստ անհրաժեշտության կաջակցեն Արցախից բռնի տեղահանված ադրբեջանական ագրեսիայից տուժած անձանց բուժմանը։ Միջազգային միշար կազմակերպություններ և բարձր պաշտոնյաներ հայտարարել են Արցախին լրացուցիչ հումանիտար օգնություն տրամադրելու մասին։ Ակնկալում են, որ արցախցիները կկարողանան մարդասիրական օգնություն ստանալ, որոնք կծառայեն մարդկանց աճող կարիքների բավարարման համար։ Որպես լրացուցիչ օգնություն Արցախի համար Եվրամիությունը 5 միլիոն եվրո կտրամադրի։ Ավելի վաղ միությունը հայտնել էր, որ կտրուկ ընդլայնում է իր հումանիտար օգնությունը տարածաշրջանում, աջակցություն տրամադրելով և Արցախում, այժմ նաև Հայաստանում գտնվող տեղահանվածներին։ Եվրամիությունը հումանիտար օգնության չափը կտրուկ ընդլայնում է, այս օգնությունը կմատակարարվի Հայաստանում գործող Եվրամիության գործընկեր տարբեր հումանիտար կազմակերպությունների միջոցով և կհասնի շուրջ 25,000 մարդու։ Առաջնահերթությունն է տրամադրել կանխիկ դրամական օգնություն, օթևան ապահովել պարենային անվտանգություն և ապրուստի միջոցների աջակցություն։ Այս օգնությունը կտրամադրվի Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով և նպատակ ունի շուրջ 60,000 մարդու օգնել սննդով, բուժօգնությամբ, ապաստանով և լոգիստիկայով։ Հաղորդագրության մեջ նշվել էր, որ Եվրամիությունը մարդասիրական հարցերով փորձագետի կտեղակայի տարածաշրջանում, որը կաշխատի մարդասիրական գործընկեր կազմակերպությունների հետ։ Դեռ նախորդ օրը կորնիձորում Արցախից տեղահանվածների հետ շփումից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանտա Փաուերն էլ հայտնել էր Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից 11.5 միլիոն հատկացնելու մասին։
Մենք կոչ ենք անում շարունակել հումանիտար մուտքը Լեռնային Ղարաբաղ իշխան բոլոր կարիքավորների։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանտա Փաուերը տեղում է եւ Միացյալ Նահանգները հայտարարում է հավելյալ մարդասիրական օգնության մասին՝ բավարարելու առողջության եւ այլ անհապաղ կարիքներ։ Վերջերս Հայաստան այցելած սենատոր Գարի Փիթերսը հայտարարել է, որ պետք է ավելին արվի հայերի կյանքը պաշտպանելու եւ էթնիկ զտումները կանխելու համար։ Հայ ժողովրդին ցուցաբերվող օգնության ավելացումը չափազանց կարևոր է եւ մենք պետք է դադարեցնենք Ադրբեջանին օգնություն տրամադրելը եւ նպատակաուղված պատժամիջոցներ սահմանենք Ալիևի ռեժիմի դեմ։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Կաթրին Կոլոնան էլ տեղեկացրել է, որ Երևան կբերվեն շտապօգնության սարքավորումներ օգնելու վիրավորների բուժմանը։ Իմ բոլոր մտքերը վարելիքի պահեստի պայթյունից զուժացնելի հետ են։ Ֆրանսիան պատրաստ է շտապ միջոցներ ուղարկել։ Ադրբեջանը պետք է թույլատրի մարդասիրական օգնության անհապաղ մուտքը։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դ Կոտինին էլ հայտնել էր, որ ֆրանսիական կառավարությունը 7 միլիոն եվրո կտրամադրի Արցախից բռնի տեղահանված անձան սոցիալական կարիքների համար։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը իր միկրոբլոգում հայտնել է, որ կավելացնի Գերմանիայի կողմից տրամադրվող օգնության չափը։ Նախարարը խոսել է նաև հնարավորինս արագ դիտորդներ ուղարկելու մասին։ Գրեթե ամեն ինչ դեռ պակասում է։ Լաչինի միջանցքով օգնությունը չպետք է մարդկանց հասնի մաս-մաս, այլ հուսալիորեն եւ միշտ։ Ես որոշել եմ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով մեր մարդասիրական օգնությունը 2-ից դարձնել 5 միլիոն եվրո։ Իսպանիայի արտաքին գործերի նախարար Խոսե Մանուել Ալբարեսը եւս հայտնել է մարդասիրական օգնություն փոխանցելու մասին, որը նրա խոսքով կտրամադրվի զարգացման ոլորտում միջազգային համագործակցության գործակալության կողմից։ Շվեդիան էլ իր հերթին հայտնել է, որ Արցախի բնակչությանը օգնելու համար մոտ 1.4 միլիոն դոլար կտրամադրի Կարմիր խաչին։ Այս մասին հայտնում է Շվեդիայի միջազգային զարգացման գործակալությունը իր միկրոբլոգում։ Շվեդիայի միջազգային զարգացման գործակալությունը որոշել է աջակցել տուժածներին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով, հատկացնելով 15 միլիոն կրոն։ Գործակալությունը նշել է, որ աջակցությունը կտրամադրվի հիվանդների տեղափոխման, սննդի եւ դրամաշնորհների համար։ Կանադայի արտգործնախարարն էլ այսօր խորհրդարանում Արցախի շուրջ տեղի ունեցած քննարկման ժամանակ չի բացառել Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելը, նշելով, որ հակված են պատժամիջոցների հարցը դիտարկել մի շարք այլ երկրների հետ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Այսօր առավոտյան Լաչինի միջանցքի վրա տեղակայված Հակարի Ապորինի անցակետում ադրբեջանցի զինվորականները գերեվարել են Արցախի նախկին պետնախարար Ավրորա Մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Ռուբեն Վարդանյանին, թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, Բաքուն ինչ տեղեկություն է տարածում այս կապակցությամբ։ Առաջինը Ռուբեն Վարդանյանի գերեվարման մասին լուրը տարածել էր նրա ատիկինը Վերանիկա Զոնաբենդը, այնուհետ Ադրբեջանի սահմանապահ ծառայությունը հաստատեց այս տեղեկությունը, տարածելով նաև համապատասխան լուսանկար և տեսանյութ, և տեղեկացնում են, որ Վարդանյանը տեղափոխվել է Բաքու և հանձնվել է կոմպետենտ մարմիններին։ Հիշեցնեմ, որոշ տեղեկությունների համաձայն դեռևս վերջին այս ռազմական օպերացիայից առաջ Ադրբեջանի իշխանությունները 400 հոգուց բաղկացած ցուցակ էին ներկայացրել Արցախի ղեկավարությանը և պահանջել էին հանձնել նրանց Ադրբեջանին։ Եվ Վարդանյանը այդ ցուցակում առաջին տեղերից մեկում էր։ Բայց տարօրինակը այն է, որ նույն այդ ցուցակի առաջի տեղերում գտնվող որոշ այլ պետական գործիչներ առանց որևէ խոչընդոտների կարողացան անցնել Խակարի անցակետը և այժմ Հայաստանում են։ Ինչև է Վարդանյանի գերեվարումը վկայում է այն մասին, թե ինչ կարևոր նշանակություն էին տալիս Ադրբեջանի իշխանությունները Վարդանյանի գործունեությանը Արցախում, մասնավորապես հաշվի առնելով, թե ինչպիսի միջազգային արձագանք էր կարողանում նա հարուցել, ուշադրություն գրավելով Արցախում Ադրբեջանի կատարված հանցագործությունների վրա։ Եվ նաև Ադրբեջանում գիտակցում էին, թե ինչ նոր գործունեություն կարող էր ծավալել Վարդանյանը գտնվելով ազատության մեջ Հայաստանում կամ ամեն դեպքում Արցախից դուրս։ Այս գերեվարումը նաև պայմանավորված է Իլհամ Ալիևի որոշ անձնական բարդույթներով, նույն իր անձնական այդ վրեժխնդիր լինելու հանգամանքով, նա չի կարող մեծահոգի լինել նույնիսկ այն դեպքում, երբ հաղթել է։ Իդեպ նրա հորը անձամբ ճանաչող մարդիկ ասում են, որ հայրը այդպիսին չէ։ Ինչևէ, կարելի է տարբեր կերպ վերաբերվել Ռուբեն Վարդանյանի անձին, բայց այժմ արդեն ակնհայտ է, որ թշնամին ինքն է որոշել մեր փոխարեն, թե ով է մեզ համար յուրային, իսկ ով է մեր թշնամին։ Իսկ ինչ մեղադրանք է ներկայացրել դրան։ Առայժմ որևէ տեղեկություն այս ամենի մասին չունենք, ըստ օրենքի Ադրբեջանում եւս պետք է դատարանը նշանակի նախնական կալանքի համար որոշում վճիռ կայացնի, եւ առայժմ հայտնի չէ, թե երբ պետք է լինի դատական այդ նիստը։ Պարզ է, որ չեն կարող այդպիսի ռազմական հանցագործությունների մեջ մեղադրանք ներկայացնել, ինչպեսին օրինակ կարող էին Սամվել Բաբայանին կամ Սեյրան Օհանյանին ներկայացնել, նա չի մասնակցել Ռուբեն Վարդանյանը պատերազմին, նա ընդամենը պետական եւ հասարակական գործիչ է, չնայած հակառակ դրան որոշ ադրբեջանական լրատվամիջոցներ եւ Telegram ալիքներ հրապարակումներ են իրենց թույլ տալիս, որում գրում են, մեջբերեմ օրինակ, որ նրա ձեռքերը ախտոտված են Խոջալուի զոհերի արյունով, այն դեպքում, երբ հայտնի է, որ այդ տարիներին Ռուբեն Վարդանյանը ապրում էր Մոսկվայում, զբաղվում էր բիզնեսով եւ քաղաքականությունից դեռ շատ հեռու էր։ Ինչևէ, պարզ է, որ Ադրբեջանում կկարողանան շինցու ինչ-որ մեղադրանքներ ներկայացնել և քրեական օրենսգրքում կգտնեն հոդվածներ, որոնց շնորհիվ կկարողանան 5-ից 10 տարվա ազատազրկման այսպես մեղադրանք հարուցել։ Որևէ հիմք չունենք հավատալու, որ ադրբեջանական Ֆեմիդան կարող է այս հարցում անկողմնակալ եւ օբյեկտիվ լինել, բայց այնուամենայնիվ չափազանց կարևոր է, որ միջազգային արձագանք, միջազգային ճնշում լինի, գոնե այն բանի համար, որ հնարավոր լինի միջազգային փաստաբանական խումբ ուրեմն գործուղել Բաքու, եւ որ այդ խումբը կարողանա Բաքվում անարգել գործել։ Արդյոմ, կարող ենք ակնկալել լուրջ միջազգային արձագանք հաշվի առնելով Վարդանյանի անձի գլոբալ լինելը։ Դե Ռուսաստանը ըստ էության զրկված է այդ գործին միջամտելու ֆորմալ հնարավորությունից, հաշվի առնելով այն, որ Ռուբեն Վարդանյանը մոտ 1 տարի առաջ հրաժարվել է Ռուսաստանի քաղաքացիությունից, այժմ նա միայն Հայաստանի քաղաքացի է։ Իդեպ ցերեկը այս հարցին անդրադարձել է Ռուսաստանի նախագահի մամլոխոսնակ Դմիտրի Պեսկովը, ով ասել է, որ եթե պարզվի, որ Վարդանյանը դեռևս Ռուսաստանի քաղաքացի է, Մոսկվան համապատասխան միջոցներ կձեռնարկի։
հետաքրքիր է, որ դրանից հաշված րոպեներ անց ադրբեջանական լրատվամիջոցները տարածեցին Վլադիմիր Պուտինի ստորագրությամբ փաստաթղթի ֆաքսիմելեն, որում նշվում է, որում երևում է, որ 2022 թվականի դեկտեմբերի 22-ին Վլադիմիր Պուտինը բավարարեց Ռուբեն Վարդանյանի դիմումը Ռուսաստանի քաղաքացիությունից նրան ուրեմն ազատելու վերաբերյալ։ Հետաքրքիր է, թե որտեղից է Ադրբեջանի լրատվամիջոցներին այդ փաստաթուղթը, եւ պարզ է, որ նրանք պատրաստ այս սպասում էին, թե երբ պետք է հրապարակեն այդ փաստաթուղթը։ Դա եւս վկայում է այն մասին, որ ամեն ինչ պատրաստվում էր այս։ Ինչ վերաբերում է միջազգային այլ արձագանքների, ապա մի շարք տեղերից սպասում ենք արձագանքների, Ռուսաստանի մտավորականներն են ստորագրահավաք նախաձեռնել, որքան ես գիտեմ, մի շարք հումանիտար եւ մարդասիրական եւ իրավապաշտպան կազմակերպություններ նույնպես պատրաստվում են հանդես գալ դատապարտող հայտարարությամբ, Ավրորա մարդասիրական այդ նախաձեռնության հետ համագործակցող կազմակերպությունները եւս, դրանցից որոշ Ավրորա այդ մրցանակի որոշ դափնեկիրներ արդեն հասցրել են իրենց խոսքը ասել, մասնավորապես ամերիկացի հայտնի բժիշկ Թոմ Քաթենան։ Լեմկինի ինստիտուտը, որը զբաղվում է ցեղասպանությունների կանխարգելմամբ, հայտարարություն է տարածել, Ազնավուրը Հայաստանի համար հիմնադրամը, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհուրդը արդեն հայտարարություն ունի տարածած, Միացյալ Նահանգների որոշ հայկական կազմակերպություններ արդեն տարածել են եւ արդեն միանում են պահանջներին։ Նշեմ, որ այժմ Բաքվում է ԱՄՆ միջազգային այդ գործակալության տնորեն Սամանթա Պաուերսը, որը հավանաբար Իլհամ Ալիևի հետ հանդիպում կունենա, Ամերիկա հայերը այժմ Twitter-ի միջոցով դիմում են Սամանթա Պաուերին, խնդրելով, պահանջելով, որ նա եւս անձամբ Ալիևի հետ իր հանդիպման ժամանակ բարձրացնի այս հարցը։ Արդյոք ինչ քայլեր կարող է ձեռնարկել Հայաստանը իր քաղաքացու իրավունքները պաշտպանելու նպատակով։ Դե պարզ պատճառներով Հայաստանի, այսպես գործիքակազմը բավական սահմանափակ է, այնուամենայնիվ Հայաստանի արտգործնախարարությունը արդեն հայտարարել է, որ հյուպատոսական իր գործիքները օգտագործելու է այդ խնդրին հետամուտ լինելու համար եւ պաշտպանելու է իր քաղաքացուն։ Հայաստանը արդեն դիմել է մարդու իրավունքների եվրոպական դատարան, պահանջելով պարտադրել Ադրբեջանին, որ առնվազն տեղեկություն տարածի Վարդանյանի գտնվելու վայրի եւ նրա վիճակի մասին։ Դե ինչևէ, այս պայմաններում շատ կարևոր է, որ Հայաստանի քաղաքական իշխանությունները եւս մի կողմ թողնեն իրենց անձնական վերաբերմունքը Ռուբեն Վարդանյանին եւ պաշտպանեն Հայաստանի քաղաքացուն։ Ինչպես արդեն ասացի, Ադրբեջանը ինքն է իր քայլելով պարզ դարձնում, թե ով է Ադրբեջանի համար թշնամին, համապատասխանաբար մենք ենք գիտակցում, թե ում ենք մենք պարտավոր պաշտպանել։ Շնորհակալություն ասում եմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի մասնակից կուսակցությունների ղեկավարներին։ Հանդիպմանը մասնակցել են Հանրապետություն, Հայաստանի քրիստոնյա ժողովրդ հավարական, միասնական հայրենիք, Հայաստանի եվրոպական եւ ուժը հայրենյաց կուսակցությունների ղեկավարները։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հայտնում է, որ Երևանի Վանաձորի որոշ հասցեների Գեղարքունիքի մարզի Լճաշեն բնակավայրի գազամատակարարումը սեպտեմբերի 29-ին ժամանակավորապես կդադարեցվի։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ նոր կառուցված գազատարը գործող գազատարի ներմիացման աշխատանքներ իրականացնելու նպատակով սեպտեմբերի 29-ին ժամը 10-ից մինչև ժամը 14-ը կդադարեցվի Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի Մաշտոցի Պողոտայով, Կորյունի, Գևոր Քոչարի, Ավետիք Իսահակյան փողոցներով պարփակված թաղամասի գազասպառողների եւ տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Ձմռան նախապատրաստական պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով սեպտեմբերի 29-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի Մաշտոցի Պողոտայի թիվ 2-4 բազմաբնակարան շենքերի Գրիգոր Լուսավորչի փողոցի թիվ 13-15 բազմաբնակարան շենքերի գազասպառողների գազամատակարարումը։ Պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով սեպտեմբերի 29-ին ժամը 10-ից մինչև ժամը 15-ը կդադարեցվի Լոռու մարզի Վանաձոր քաղաքի Գարեգին Նժդեհի, Տերյան, Զորյան փողոցների գազասպառողների եւ տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների ժամը 9:30-ից մինչև ժամը 17-ը Գեղարքունիքի մարզի Լճաշեն բնակավայրի գազասպառողների գազամատակարարումը։
Gazprom Armenia ընկերությունը հայցում է գազասպարողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման պլանային եւ վթարային դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Gazprom Armenia ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը հորիզոնի գլխավոր թողարկումը ժամը 22-ին է, կհանդիպենք առայժմ։